Հարգարժան պարոն Հովանիսյան, ավականու հարգելի անդամներ, գործընկերներ, Սույն նախագծով առաջարկվում է հուշատախտակների տեղադրման հարցը, ավականու որոշման նախագիծը։ Նախագիծը տրամադրվել է խմբակցություններին, ավականու անդամներին, հանձնաժողովներին և տրվել է կարծիքի գլխադասային հանձնաժողով, այն է մշակույթի կրթության և սոցիալական հարցերի։ Այս նախագծով առաջարկվում է թվով 5 հուշատախտակի տեղադրում, ես փորձեմ հակիրճ ներկայացնել սա։ Առաջինը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Կարին Ջանիբեկյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Տերյան փողոց համար 19 հասցեում փակցնելու համար։ Միջնորդությունը ներկայացվել է Կարին Ջանիբեկյանի թոռան Գուրգեն Ջանիբեկյանի կողմից։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Հայաստանի Հանրապետության գիտության վաստակավոր գործիչ քաղաքացի Սերգեյ Համբարձումյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը փակցնել Մոսկովյան փողոց համար 31 հասցեում։ Այստեղ միջնորդությունը ներկայացվել էր Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի կողմից և նրա որդու կողմից։ Հաջորդը ՀԽՍ վաստակավոր ճարտարապետ Լևոն Հովանիսյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Բաղրամյան պողոտա համար 30 հասցեում փակցնելու վերաբերյալ միջնորդությունը հարազատների կողմից էր ներկայացված։ Հաջորդը հայ մեծանուն բանաստեղծի Եղիշե Չարենցի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Մաշտոցի պողոտա 17 հասցեում փակցնելու համար միջնորդությունը ներկայացվել է Եղիշե Չարենցի տուն-թանգարան պետական ոչառևտրային կազմակերպության տնօրեն Ժաննա Մանուկյանի կողմից։ Եվ վերջինը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի երկրաբանական գիտությունների ինստիտուտի հրաբխագիտության լաբորատորիայի ավագ գիտաշխատող երկրաբանահանքաբանական գիտությունների թեկնածու Սերգեյ Հայկի Կարապետյանի հուշատակը հավերժացնող հուշատախտակը Սայեդնովա համար 25 հասցեում փակցնելու համար միջնորդությունը ներկայացվել էր որդու կողմից Հայկ Կարապետյանի կողմից։ Տեղեկացնեմ, որ բոլոր հուշատախտակների ներկայացման և հուշատախտակների ծախսը ֆինանսական կողմը հոգում են հարազատները։ Այսքանը, որովհետև բոլորը տեղեկացված է, կարծում եմ ավելորդը շատ երկար խոսելը։